Ուրեմն մի թույլիկ կուսակցություն կա, որի անունը մեր մամուլում սովորաբար երկու դրվագներով է անընդհատ շոշափվում։ Առաջին դեպքը նա է, երբ այս կուսակցության անդամներին բավականին հաճախ մեր իրավապահները բռնում են ուժեղ ընտրակաշառքներ բաժանելիս, եւ իհարկե զուգահեռ նաեւ պարզվում է, որ ոչ միայն ուժեղ ընտրակաշառք են բաժանում, այլ նաեւ հայհոյում են այդ ընտրակաշառքը վերցնող քաղաքացիներին, ինչի համար իհարկե կներեք, բայց գլուխները պատով են տալիս։ Սա մեկ։ Երկրորդ դեպքը, երբ որ այս կուսակցությունը հայտնվում է մամուլում, դա այն է, երբ որ այս կուսակցության անդամները պարբերաբար վերցնում են հեռախոսը եւ հոլովակներ են նկարում, որտեղ ի շարս ինչ որ տեքստերի պարբերաբար գոռում են. «Ուժեղ, ուժեղ, ուժեղ»։ Հիմնականում այս երկու դեպքով են իրենք հայտնի, այլ բան այս կուսակցությունից, այս թույլիկ կուսակցությունից չեմ կարողանում մտաբերել։ Շնորհակալություն։